Լապորտիվա գրուպը հիմնադրվել է 2003 թվականին։ Ընկերությունը Հայաստանում զբաղվում է սպասքի ներկրմամբ, մեծածախ և մանրածախ վաճառքով։ Կազմակերպությունը Հայաստանում ներկայացնում է համաշխարհային հայտնի բրենդային սպասք լավագույն տեսականին Հայաստանում։ Ներկայացված են նուրբ ճենապակուց և կերամիկայից, չժանգոտվող պողպատից, ապակուց, բամբուկից և ակացիայից պատրաստված ապրանքներ։ Լապորտիվա գրուպի հաճախորդներն են Հայաստանում գործող հյուրանոցները, ռեստորանները, սրճարաններն ու բարերը, ինչպես նաև խոշոր և միջին տնտեսական խանութներն ու ցանցերը, Լապորտիվա գրուպ ընկերություն։